մեսօր ամենի քննությունն է, երրորդ կարգառումն անցնում, անունը պատմում 1 տարի հաշվելով բացակայությունը երկար ժամանակ, ու ընդհանուր վերցնում ենք 1 տարի, բավականին արագ տեմպա, վերցնելով հաշվելանելով նախարարջին տարիքը, 10 տարեկան, շատ հազվա դետանին ամինում, վեր մեր վետերացյան եվ 2 դեպք հայալ, 3 դեպք հայալ, որ ես տարեկում ազնել ես պազան, իսկ ընդհանուր եթե վերցնենք Հոնկոնգը, եթե չարպան ինչ վերցնենք Հոնկոնգը, հարկավորը տարի պես 2 տարի, որ ման գիտելիքների բազան ազնել, իսկ եթե վերցնենք Հոնկոնգան 3-4 տարի, 1 տարի, համանում 10 տարեկան, շատ արագ տեմպ համարում, բնականաբար իր ատելություններով հարվածի կոորդինացիոն ատելությունները, բայց ամեն ինչը շփվելով է, բնականը կարող է տեխնիկայի բազան, որը պետականային, ու հիմա պատմում կտանք ու կրակենք քննության։
սկսեցինք։
Gar steredi.
բանկի ժամանակ որ ոչ մի անգամ լիարժեք չեն կարել ասենք հստակ ոնց որ պետք էր արվեր այսօր ցենց անակնկալ լավ արծել չի դեմ ընդհանուր սա դինամիկան դուրս եկավ թերությունները պետք բնականաբար կար առանց թերության չի լինում թերությունների համար որ միշտ առաջինաս աճես ընդհանուր տենց ֆիզիկական բաներ կզենք իսկ եթե 5-ը չափանիշ վերցնենք, կարծում եմ 5-ից 2-ը թանած, որ ոչ չի արած էր։ 5-ից 2-ը թանած։ Ու ընդհանրապես շատ լավ է, շնորհավորում եմ Արմեն Բադեյան։ Աշակերտականից 9-րդ լեվելը, հետը, վերջում։